Հայաստանի վերաբերյալ որոշումները կախված կլինեն կայանալիք ընտրությունների արդյունքից։ Օվերչուկ։ Հայաստանը, որպես ԵԱՏՄ անդամ, բարեխղճորեն կատարում է իր բոլոր պարտավորությունները։ Օվերչուկ։ Պատրաստ ենք նպաստել ԵԱՏՄ-ի հետ Ադրբեջանի մերձեցմանը։ Գալուզին։ Պուտինը կրկին մտահոգություն է հայտնել Եվրամիությանն անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին Հայաստանում ընդունված օրենքի համար։ Զելենսկին բաց նամակով դիմել է Պուտինին, առաջարկելով հանդիպել պատերազմը դադարեցնելու շուրջ բանակցությունների համար։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը հաստատել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցները։ Ազովի ծովում նավերի վրա անօդաչու սարքերի հարձակումից զոհվել է Ադրբեջանի 5 քաղաքացի։ Ղրիմում մի քանի օրով դադարեցվել է բենզինի ազատ վաճառքը վառելիքի պակասի պատճառով։ Հզբոլահը մերժել է Լիբանանում հրադադարի մասին նոր համաձայնությունը։